Տեսեք ինչ կա մեզ խանգարող։ Տեսեք ինչն է ձեզ ետ պահում գալու Տիրոջ առաջ։ Այն հեղեղներից ջրվելու, այն հեղեղներից կյանք առնելու, քուրեր, եղբայրներ, օրերը չար են իրոք։ Չար ժամանակներ են գալիս։ Դու այսօր չունենաս այն խոսքը ճշմարտության, չունենաս Քրիստոս կյանքը քո մեջ, դու չես կարող հաղթել խավարին, չես կարող հաղթել այն ոսող թշնամուտ։ Նա ամեն կերպ հակած է, նա ամեն կերպ փնտրում է քեզ, ինձ, մյուսիս, եւ գրված է, որ դեմ կեցեք հավատքով հաստատված։ Օ քուրեր, եղբայրներ, այսօր պետք է մեզ ամենքիս առածնենք Աստծուց զորություն, Աստծուց կարողություն, Սուրբ Հոգու առկա հեղեղը գա մեր կյանքի մեջ։ Եթե մենք այսօր չբժշկվենք, այսօր մենք չփոխվենք, այսօր չօրհնվենք, այսօր մեր հարցը չլուծվի, վաղը ուշ կլինի, քուրեր, եղբայրներ ջան։ Հարց կա ներսդ, պատռի ներսդ Հիսուսի առաջ, արի համարձակ իր առաջ, համարձակ արի։ Ես հիշում եմ, մի դեպք եմ ուզում պատմել, Տիրոջ փառքի համար, ու դա լինի որպես իջնություն նաև ինձ և քեզ։ Դե մի բան կա ներսդ, մի ծածկի, մի վիճակ ունես, մի ծածկի, արի ինչպես կաս, արի ինչպես որ դու կաս, այնպես արի Տիրոջ առաջ։ Ես հիշում եմ դեպք, որ մի տեղ ենք քաղաքում Ռուսաստանի, որ մի երիտասարդ տղամարդ, որն ամուսնացած կին երեխաներ ուներ, եկավ բարձրացավ բեմ ու ինքը ահավոր կյանքով ապրած մեկն էր եւ լցված այդպես անապաշխարական կյանքով, մեղքով լցված, եկավ բեմը բարձրացավ ու ասեց. «Ուզում եմ աղոթեք իմ համար»։ Նա համարձակություն առավ, ասեց. «Ուզում եմ աղոթեք իմ համար»։ Այնտեղ իր կինը, այնտեղ իր երեխաները, եւ հովիվն ասեց ինձ. «Ինչ կլա», ասեց, «մի քիչ խոսիր, այդ ես շատ ենք մենք խոսացել»։ Սներ, խեմ ուզում սա ասեմ, որ անկախ թե դու ինչ վիճակում ես, Հիսուս սիրում է քեզ, Հիսուս սիրում է քեզ։ Եվ որ ես խոսեցի իր հետ մոտ եւ մի 20 րոպե չափ, նա պատմեց իր կյանքը, իր ապականված կյանքը, իր անմաքուր կյանքը, իր որ անջատել իր կնոջից, երեխաներից, ասեց, բայց հիմա ուզում եմ, ու ինքն արտասվում էր, ես ուզում եմ գամ Հիսուսին, ես ուզում եմ դառնամ Տիրոջը, ես ուզում եմ իմ ընտանիքից միանամ։ Իր սրտում այս հարցը ինքը լուծել էր։ Ասում, կանչեմ քո կնոջը, դու պատրաստ ես հաշտվելու։ Ասեց, այո, պատրաստ եմ։ Կանչեցին իր կնոջը, կանչեցին իրենց սպասավորներին, եղբաներին։ Այս եղբան ասեց, կին, ների ինձ, ես ուզում եմ միանամ քեզ։ Կինն ասեց, է, ասեց։ Վրայից եղբան ասեց, մի հավատացեք իրան, նա շատ անգամ է այսպես խոստումներ տվել։ Ասի, քույրիկ ջան, այս անգամ ուրիշ խոստում ենք տալիս, այս անգամ Տերն սրտին կպել է, այլ դու քո կողմից համաձայնություն տուր, ասա, ով մարդ, ես էլ եմ ուզում, ասեց, չեմ կարա, ինչ կեղծեմ, չեմ հավատում ես իրան։ Ու հետաքրքիր, Սուրբ Հոգին այդ պահին գործեց այդ կնոջ հոգու աշխարհին, ասեց, հավատում եմ, Տերը կարող է այս հարցը լուծել իմ ընտանիքի մեջ, հավատում եմ։ Ու ծունկ եկան աղոթք անելու, քույրեր, եղբայրներ։ Աղոթքի ժամանակ իջավ Սուրբ Հոգին այս երկու անձանց վրա։ Իջավ Աստծո Հոգին, այս մարդուն այնպես այցելեց Տերն, այնպես ինքը գոռաց, այնպես արտասվեց, ասեց, Տեր, ազատի ինձ, ես ուզում եմ։ Այն կարգի ազատեց Սուրբ Հոգին, որ ինքը որ դուրս եկան ու փաթաթվեցին իրար, համբուրում են որպես թե նոր ամուսնացածների պես։ Եվ քույրեր, եղբայրներ, այդ օրվանից իրանք իրար միացան։ Ես գնացի մյուս տարի այնտեղ, հարցրի, թե ուր են իրենք, կան թե չկան, ասեց, այդ օրվանից իրանք միացել են իրար եւ ապրում են իրար հետ, փառք Տիրոջը։ Դա հրաշք է, հրաշք է։ Ում սրտում կարիք կա այդ հրաշքի, ում ներսը ցամաք է, ում ներսը որ կոտրված է, ով դեռ ոչինչ չի արել։ Քույրեր, եղբայրներ, գրված է այսպես. Ինչ է ասում Աստծո խոսքը։ Սրա համար մենք ալ անդադար կգոհանանք Աստծմէ, որ մեզմէ Աստծո խոսքը լսելով ընդունեցիք, ոչ թէ իբրեւ մարդու խոսք, հապա ինչպես ճշմարտապէս է Աստծու խոսք, որ նաեւ կը ներգործէ ձեր մէջ, որ կը հաւատաք, ալելույա։ Աստծու խոսք, դու հաւատա այս ճշմարտությանը։ Դու ընդունի ճշմարտությունը, նա քեզ ազատ պիտի անի։ Ճշմարտության առջեւ քո պրոբլեմը մեծ չի։ Մի տես մեղքդ ավելի բարձր, քան թողությունդ։ Դու ընդունի ճշմարտությունը։ Դու սրտանց զղջա, Տեր, ահա ես քո առաջ եմ։ Ահա Տեր, ես քո առաջ եմ։ Էս եմ, ինչ ես որ կամ, բայց ես ուզում եմ, Տեր։ Ես ուզում եմ, Տեր։ Ես ուզում եմ, Տեր։ Լե հիշեք, երբ որ Հիսուս եկաւ տաճար, որտեղ որ հիվանդներն էին, սպասում են հրեշտակը պիտի իջներ ու խառներ ավազանի ջուրը։ Ու այնտեղ կար 38 տարեկան, 38 տարվա անդամալուծ։ 38 տարի սպասել էր։ Եվ Հիսուս ուղիղ իր մոտ եկաւ։ 38 տարվա անդամալուծին եկաւ, ասեց. «Կուզես, որ բժշկվես»։ Ասեց. «Ո՞նց անեմ, որ շարժում ա ջրերը, մինչև ես ծանր շարժվում եմ, ինձ առաջ մեկը ընկնում ա ջրի մեջ ու բժշկվում ա, ես չեմ կարողանում բժշկվել»։ Տես, քանի անգամ ես փորձել, բայց այսօր ոչ թե հրեշտակն ա քեզի գալիս, այլ անձամբ Հիսուսն է եկել այստեղ քեզ ասելու. «Կուզես բժշկվել, կուզես ներսդ կյանք կա, կուզես ներսդ փոխվի, դու կուզես»։ Այդ հարցը դու մի հատ քեզ տուր, մի հատ այդ հարցը ուղղի քեզ։ Դու հավատում ես ճշմարտության խոսքին, դու ընդունում ես ճշմարտությունը, դու ուզում ես, որ ճշմարտությունը ազատ անի քեզ, քանիսդ եք ուզում։ Ձեր ներսը, ձեր ներսը, ձեռքեր պետք չեն, ձեր ներսը քանիսդ եք ուզում, քանիսդ եք պատրաստ առնելու Հիսուսի ձեռքերից օրհնություն, առնելու Հիսուսի ձեռքերից զորություն, կյանք, ազատագրություն, հաղթություն, ուժ, խավար աշխարհի դեմ դուրս գալու։ Եվ գրված այդպես, ինչը պիտի հաղթի աշխարհին, դե որ ձեր հավատքը, հավատք ճշմարտության խոսքի վրա, հավատք Հիսուսի ասածի վրա, հավատք նրա այրան վրա, հավատք նրա խաչի զոհի վրա, հավատք Սուրբ Հոգու վրա, որ նա կարող անի հենց հիմա, հենց հիմա նա պիտի անի։ Հավատա Հիսուսին, վստահի անձդ Հիսուսին, մի նայ քո վիճակիդ, մի նայ աջ ու ձախդ, մի նայ թե մարդիկ ինչ կասեն քո համար, թե դու ինչպես կլացես, ինչպես կարտասվես, ինչպես կարաս, ինչպես պարզն է, այնպես արի, քույր, եղբայր։ Ես գիտեմ, ես դա զգում եմ աղոթքի ժամանակ, ոմանք ամաչում են արտասվելու, բայց արտասունք կա, կուզեմ որ թափվի, բայց ամոթ ա գալիս, քաշվում են, մի ամաչի։ Արի այնպես որ կաս, քույր, եղբայր, թող Աստված այսօր օրհնի մեզ այս ժամանակի մեջ, այս օրերի մեջ, որ մենք այստեղ ենք այս երկու օր է, բայց կան է մեջ մարդիկ դեռ, որ այսպես մնացած են։ Տերը չի ուզում մնաս այդպես։ Եվ ինչ ենք կարդում Եսայայի մեջ. «Քեզ ստեղծող եւ արգանդի մեջ ձևակերպող ու քեզ օրհնություն ղրկող Տերը այսպես կսե»։ Ինչ ասում քեզ Տերը. «Քո հանցանքներդ մէգի պէս ու քո մեղքերդ ամպի պէս ջնջեցի, ինձի դարձիր, քանզի քեզ փրկեցի»։ Ալելույա։ Քո մեղքերդ ջնջեցի, միայն դու ինձի դարձի, դարձի ամբողջ սրտով, դարձի ամբողջ էությամբ, համաձայնվի ներսովդ գալու Հիսուսին, համաձայնվի։ Եւ ինչ կա Աստծուց, որ պիտի գա քեզ, ինչ կա Տիրոջից խոստմունք, որ պիտի առնես հիմա, առնես հենց այս պահին, հենց այս ժամին, գրված այսպես. «Քանզի ծարավի վրա ջուր պիտի թափեմ», ալելույա, ջուր պիտի հեղեղեմ, ջուր պիտի թափեմ, ու անջուր երկրի վրա հեղեղներ։ Քո սերունդիդ վրա իմ հոգին պիտի թափեմ, ու քո որդնու վրա իմ օրհնութիւն տաս։ Քանիս եք պատրաստ դրան, քանիս ենք ուզում, քանիս ենք համաձայն այդ հեղեղը գալու իմ ներսիդիս։ Քանիս է պատրաստ այդ հեղեղը ջրի իմ ցամաքը, ջրի իմ երկիրը, քանիս ենք ուզում, քույրեր, եղբայրներ։ Դա քեզանից չի, իմ ասի, քո լավ ու վատ վիճակից չի, այն մի բանից է, որ դու պիտի ուզես, Տեր, ես ուզում եմ, մեր Աստված զորավոր Աստված է, մեր Աստված կենդանի Աստված է, մեր Աստված ուժին Աստված է, իր խոսքը ուղարկող ու բժշկող Աստված է։ Ես միշտ եմ ուզում կարդամ Զաքարիայի մեջ, վերջին անձրևի ժամանակը, Տիրոջմէն անձրև խնդրեցէք։ Տերը փալակներ պիտի ընէ եւ անոնց առատ անձրև պիտի տայ։ Ալելույա։ Փալակներ պիտի անի։ Այսինքն անսպասելի բան պիտի անի Տերը։ Դու չես սպասում, բայց նա պիտի անի։ Քույրեր, եղբայրներ, եւ ասում այդպես, ոչ թե ուժով է, ոչ թե զորությամբ է, հապա իմ հոգիով է, ալելույա։ Սուրբ Հոգին կենդանի է, Սուրբ Հոգին զորեղ է, Սուրբ Հոգին կյանք տվող հոգին է, Սուրբ Հոգին ցամաքդ ջրողն է։ Եթե անգամ հավատքիդ ոստոնեն են չորացել, Սուրբ Հոգին կարող է կենդանություն տա, կենդանացի քեզի քո մեռած տեղից։ Քույրեր, եղբայրներ, կուզեմ մի կարճ օրինակ պատմել, մի կարճ իրականություն, որպես վկայություն, ես շատ կարճ կպատմեմ։ Իմ եղբայրս երիտասարդ հասակում եկա բանակից, հայրս ուղարկեց Երևան սովորելու, բայց ընկա մի բանդայի մեջ, մկրտված Սուրբ Հոգով, ընկա մի բանդայի մեջ։ Վերջին ինքը փախավ, եկավ տուն, ասեց. «Պապա, այսպես է իմ վիճակս»։ Մենք հորքրիս տան ուղարկեցինք պահելու նրան, մոտ 4-5 ամիս մնաց այնտեղ ինքը։ Սներ, եւ Սուրբ Հոգին մի օր ասեց, խոսած քնած տեղն իր շուրթերով. «Որդիս, մնացել է 5 օր, ապաշխարի, թէ ոչ պիտի մեռնես»։ Հորքրիս տղան մեկ ամիս լուրը բերեց։ Մենք վազինք մեր եղբոր դևից, պապայիս հետ, հարազատների հետ, խոսինք, խոսինք, ճար չկար։ Նա միտքը խավարել էր։ Դե այսօր միտքդ խավարած է, լույս ունես, Հիսուսը քո լույսն է։ Նա կա լուսավորի, հոգուդ աշխարհ լույս վառի։ Քույրեր, եղբայրներ, ինչ օրհնյալ ժամանակ է հիմա մեզ։ Բայց եղբորս հետ այդ ժամանակ չեղավ։ Վերջը կարճ ասեմ, եւ ամեն օր Սուրբ Հոգին հայտնում էր, մնաց 4 օր, չես ապաշխարում։ Վերջի օրն էր արդեն։ Հինգերորդ օրն էր, իրիկվա կողմ մենք գնացինք պապայիս հետ հորքրիս տանը։ Խոսինք իր հետ, ասեց. «Ինչ մեռնեմ, ոչ հիվանդ եմ, ոչ էլ ես իմ ինչ, ինձ ամուսնացրեք»։ Միտքը ավելի էր խափանվել իրա։ Մարդ, որ չէր ուզում դառնալ Տիրոջը, քույրեր, եղբայրներ ջան։ Եւ ճար չեղավ, մենք հետ դարձանք, եկանք տուն պապայիս հետ եւ սպասում ենք խաբարի, լուրի։ Եւ գիշվա ժամը 12-ից անցներ, մոտ 12:30, մեր դուռը ծեծեցին։ Հորքրիս տղան գոռում էր. «Քեռի, քեռի, դուռը բաց»։ Դուռը բացինք, ասեց. «Էդիկը մեռավ»։ Ինչքան դժվար էր։ Մամայիս ուշքը անցավ, հիմա թողած մեր եղբոր դիական այնտեղ, երկրորդ զոհն ա լինում, մեր մայրն ա մահանում։ Մամով ենք զբաղվում, մամային ենք ուշքի բերում, աղոթում ենք, լացում ենք։ Տերը մամային կյանք տվեց, մամային ոտքի հանեց Աստված, մամային թողեցինք տանը, գնացինք այդ կես գիշերին մյուս գյուղը, հոկտեմբեր գյուղում։ Եվ մինչև որ մենք գնացինք, արդեն հարևաններն այդ ողբի ձայնից հավաքվել էին, հորքրիս ալ լիք մարդիկ են լցվել։ Ու դիակը անկողինի մեջ։ Եվ ինչ է եղել վերջի խոսքը Սուրբ Հոգուց իմ եղբորս։ Ասել էր. «Ախ, որդիս, չապաշխարեցիր»։ Ու այդպես ինքը ննջել էր։ Հարևանը, որ բժիշկը երկար տարվա եկել էր օգնություններ ցույց տվել, սիրտը կանգնած, նա մահացել էր։ Քույրեր, եղբայրներ, պապայիս մեջ մի հավատք լցվավ այդ պահին։ Առավ եղբորս դիակը ձեռքերի մեջ, ասում էր. «Ո՞ւր գնամ, որ բժշկի դուռը զարկեմ ու նրան կյանք տա»։ ում դիմեմ»։ Ու լեզվապետ ըսի կենդանի հաւատք, ասեց՝ գնանք Ջանֆիդա, հաւաքենք այնտեղ եղբայրներին։ Ու ես հաւատում եմ, պիտի Աստուած մեր աղօթքի ձայնը լսի։ Ալելույա։ Օ, ինչ կենդանի է մեր Աստուածը, ինչ զօրաւոր է մեր Աստուածը։ Դիակը դեցինք մեքենայի մեջ, անհաւատ հարեւանը մեր հետ նստաւ, ու լացով, ողբով կես գիշեր հասանք Ջանֆիդա Սմբատ եղբօրս տունը։ Տեսա մեր վիճակը, անիրանելի վիճակ, ներս ընդունեց, բոլորին դիացինք դիակը, ծածկեցինք սպիտակ պրստինով դեմքը վրան, ասեց՝ պապան, ձայն տուր, թող գան եղբայրներն, ասեց՝ եղբայր ջան, տղադ մահացել է, ասեց՝ ձայն տուր, թող գան եղբայրները։ Անցնում էր ժամերն ու վայրկյաններն եղբորս վրա, անցան մոտ 4 ժամ, 5 ժամ, լե չեն եկել եղբայր, չեն հավաքվել բոլորն, եւ այնտեղ եկածներից մին էլ Պավել եղբայրն էր, քուրեր եղբայրներ, դիակը պոլի վրա, ու սկսինք աղոթք անել։ Մի փոքրիկ սենակ էր, որ մի 10-15 հոգով աղոթք անենք կենդանի Աստծուն, ինչպեսզի ձայն չի գա այդ սենակի մեջ, ինչպեսզի ուժգին ձայն չի հնչի։ Մեկը ես այդ աղոթողներից, ես այսպես էի տենում Հիսուսին, այնքան մոտ էր ինձ, այնքան մոտ, որ ասում էի՝ Հիսուս ջան, եղբորս հոգին ետ վերադարձրու, եղբորս կյանք տուր։ Քուրեր, եղբայրներ, եւ այդ ուժգին աղոթքի ժամանակ, այդ ողբի ժամանակ մի որոտում եղավ, մի ձայն եկավ բարձր, նա ասեց՝ հիմա հարություն պիտի առնի, ալելույա, ու եղբաս կենդանացավ, եղբաս ոտքի կանգնավ, նստեց պոլին, եւ այսպես մեզ է նայում կռուկ, տան մեջ երկինք է նայում մեզ, եւ ասում էր՝ հիմա որտեղ եմ ես, ինչ է ձեզ կատարվում, հիմա ինքը կենդանի է, կին երեխաներ ունի, այդ նույն Հիսուս այսօր այստեղ է։ Ով ցամաքած սիրտ, ով հաւատքի չորացած ոսկորներ, ով Աստծո մարդ, Հիսուսի այրան կին, հերթ այսօր քոնն է, քից քո հաւատքիդ կաստիլները, քից այն կողմ, արի հաւատքով Տիրոջ առաջ, արի կենդանի Աստծու առաջ, նա կենդանի է, նա անփոփոխ է, նա խոսքը սրի պես է, նա խոսքը զորավոր է, նա խոսքը կենդանացնում է, նա խոսքը փոխում է, նա խոսքը լույս է, սրի պես իջնում է, մուճի պես կոտրում է, այդպիսի սրտեր է, քուրեր, եղբայրներ, հաւատալ է պետք, ներսը Տիրոջը բերել է պետք, Տիրոջը վստահել է պետք։ Արի Տիրոջ առաջ հաւատքով, արի Տիրոջ առաջ հաւատքով, նայի Հիսուսին, նայի Գողգոթա, որ մեռաւ Քրիստոս քո համար, քո բարեխօսը ինքն է, քո արդարությունը ինքն է, մեղքիդ քաւությունը ինքն է, ինքը մեռաւ քեզ համար, որ քեզ կյանք տա հիմա, հենց հիմա։ Ինչ պրոբլեմ ունես, ինչ կա ներսդ, բացվի Հիսուսին, նա նայում է քեզ, իր աչքը նայում է քեզ, իր աչքը քո վրա է, իր բազուկը կենդանի է, ալելույա, բաց ներսդ, բաց սիրտդ, բաց սիրտդ Հիսուսին, հավատա, թող նա հայտնվի քեզ, թող նա երկարի քեզ։